8 տարի է ենթադրում։ Բայց երկու տարով չի հիմա, որտեղ հասարակական կազմակերպություններ են, այո, հասարակական կազմակերպությունների մասին օրենքը ենթադրում է 2 տարի ժամկետ։ Դե 8 տարի է, այո, այո։ Եվ սրանք ուզում են ստեղծագործական դարձնել, որ 4 15 կա էլ։ 14-ն է արժես։ Չէ, դե հիմի, օրինակ, անկեղծ ասած ես շատ հարգում եմ իրան և ինքը վատը չի աշխատել, իրան չի կարելի մրոտելով ճանապարհել, եթե ուզում են ճանապարհել, աշխատել է մարդը, բայց դե դա էլ սխալ է, դասինքը ես դեմ եմ դրան։ Դեմը եւ հասկանում եմ բողոքողների, որտեղ լճանում եմ մարդը։ Ինչ ուզում եք ասեք, այո, լճանում եմ մարդը։ Չի կարող, բայց մարդը 15 տարի նույն չի կարելի։ Պատահական չի, որ 300 տարի առաջ Ամերիկայի սահմանադրությունը, որը գրեց Ջեֆերսոնը, առաջի կետը սա էր, որ պրեզիդենտը այսքան իրավունք ունի։